Ուզենքո կողին ասֆալտեն են ինչ դու ուզենք։ Քելելուն է եթելուն ամենից քան կարողը։ Եթե հեն արկա ասֆալտեն են, կամ թե չա շոշեն ու քան դին ասֆալտին։ Բերին լասին 100 մետր տեղը։ Իմացել ենք, որ այն ճամփան Գագարինը սարքվի դի։ Շատ խնդրենք, որ այս ճամփանը այս մեր պերոլոգն է սարքեն, ճամրի մեջ կորել ենք արդեն։ Նարա մենի սարքեն մենք է մարդենք, մենք է ճամրին պերծնենք։ Թոնոր գուկա փոխանակ ուրախանալուն տերդմին կորելի դե շամրի մեջ մին պետտինք։ Համ մաշնաներ ունե վենաս, համ երեխաներ ունե վենաս, համ մեզի խելրանք չամուր լևալին։